20-ամյա Հոբելյանը Գրիգոր Նարեկացի համալսարանը նշում է յուրովի։ Հիմնադրման 20-ամյակի նվիրված գիտաժողովը միավորել է համալսարանի պրոֆեսորադասախոսական կազմին և բուհի ընկեր բարեկամներին։ Բացելով գիտաժողովը Գրիգոր Նարեկացի համալսարանի ռեկտոր Վարդան Հակոբյանը բուհի տարեգության մեջ 20 տարին պայծառ տարեթիվ է համարում և լավ առիթ ոչ միայն միմյանց շնորհավորելու, այլև ծանր ու թեթև անելու համար։ Որքան է արդյունավետ անցած ճանապարհը և ինչ ձեռքբերումներ ունենք։ Փոքրիկ էքսկուրսը նվիրված հայոց համալսարաններին սկսած 7-րդ դարից նպատակ ուներ արժևորելու կրթական ներուժը և թե ինչ դեր են ունեցել դրանք հայ ժողովրդի ձևավորման և աշխարհին ներկայանալու տեսանկյունից։ Համալսարանն ասոցացվում է լույսի և գիտության տաճարի հետ և բանախոսի կարծիքով մեր ներուժը պիտի բազմապատկել առավելապես գիտության հաշվին և միայն գիտության, կրթության ասպարեզում կարող ենք լինել անմրցունակ ու անպարտելի։ Վարդան Հակոբյան անդրադարձավ նաև ամերիկյան համալսարանական գործի զարգացման գործընթացներին։ Աշխարհի 10 լավագույն համալսարանները հիմնականում ոչ պետական կարգավիճակ ունեն և դրանց առաջնակարգությունը չափվում է 3 գլխավոր հատկանիշներով։ Առաջինը, որը դիտվում է բուհի կարգավիճակի առաջին, այսպես նրա բանը վարկանիշային դասավանդման որակը, երկրորդը շրջանավարտների պահանջվածության աստիճանը և երրորդը գիտական նորույթների, գյուտերի արկայությունը և դրանց կիրառելիությունը իրականության մեջ։ Եթե այս 3 չափանիշներով առաջնորդվենք, ապա հայ իրականության մեջ մեր բուհերի պատկերն այնքան էլ գեղեցիկ չէ, ասում է Վարդան Հակոբյանը և հորդորում վերադառնալ մեր արմատներին։ Անընդհատ մենք գնանք դեպի մեր արմատները և Գրիգոր Տաթևացու այդ համասարանը, Գալազորի այդ համասարանը, Շիրակացու այդ համասարանը, կամ Հորվարդի համասարանը, կամ չգիտեմ, մյուս այդ բուհերը, ես ուզում եմ, որ մենք մեր տեսլականում ունենանք այդ բուհերը և գնանք դեպի այդ բարձր կրթական մակարդակը։ Համալսարանի 20-ամյա Հոբելյան առիթ էր նաև առանձին զեկույցով անդրադառնալու Գրիգոր Նարեկացի համալսարանի ձեռքբերումներին ու գիտակրթական գործընթացների զարգացման արդի հիմնախնդիրներին։ 20-ամյա Հոբելյանը համալսարանը նշում է լուրջ ձեռքբերումներով, որոնք սակայն չեն կարող ինքնահանգստացման առիթ հանդիսանալ։ Դրանք ավելի շատ պարտավորեցնող են 20-ամյակն անցած վերաիմաստավորելու առիթի, ինչը նաև պարտավորեցնում է վստահությամբ ու հավատով ներշնչվել ապագայի նկատմամբ։ Գիտաժողովի ծրագրում ընդգրկված էին նաև ազգայինի պահպանումն ու զարգացումը կրթության համակարգում, գրականության դերը գիտակրթական համակարգում, բանակ բուհ հասարակություն փոխհամագործակցությունը և բուհի դերն այդ գործում և այլ թեմաներով զեկություններ։ Գոհար Ռուստամյան, Միրուժան Մարտիրոսյան, օր։